Pan Dohoan, pentru mine pohanțel te, hai tântra ca nici zargatul nerevana zorum, nici e catarvum, avacanul mandat nerecart este bașvelen, baiți vana zorum, nici ores ca a capet, am mai capet, ci unii pocrinci mare masne nerecatre. După cum vezi, necateți că araci niste, ci ca iați as niste. Vana zorum, data ani voroșmam, vor lusa vor hai asta, pe o carchele și vegire, mandat stanalu. Pahanje ce bavarilor et capvat, danit heto, ientader vumer, vor hajor niste, petke kayana, un var iotin, vor ieves tasorov heta zakvet. Nah este harce arachanum, vor incipiti arhasarak niste kayana, tatakan, vor ofetev karoger, tatarna pataskanel, hens orenki pahanjov, vor arachin, aziani, vor ușumnere, capvat, intrakan, gorcentaci het, pokarkman, cam al. Ընթացակարգի ենթակա չէ, բայց դա պարզ է, այստեղ ինչ է կատարվում, այստեղ իշխանությունների պահանջով, Լուսավոր Հայաստանի ձեռամբ ձգվում է այս պրոցեսը, չես հասկանում ինչի համար. Այս պայն քաղաքում շատ վատ վիճակ է, դուք ինչպես նշեցիք, կա ավականի, ավականու մանդատներ, որը բաշխվել է ԿՀ-ի կողմից. Եվ այստեղ դրանից դուրս չկա պաշտոնատար որևէ անձ. Այնտեղ ինչ որ ԿՊ-ն նշանակել է աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար, որը իրավասուր չէ շատ փաստաթղթեր ստորագրել հատկապես ֆինանսական, ի բարեբախտություն վանաձորցիների դեռևս անցած տարվանից 3 ամսով երկարաձգվել էր աղբահանություն իրականացնող կազմակերպության հետ պայմանագիրը և գրեթե իրականացվում է, այլ բոլոր հարցերով մենք օր-օրի հայտնում ենք կոլապսի մեջ. Ինչպես ասացի, աղբահանությունը, օրինակ դարպաս խոշորացված, դարպաս բնակավայրը, որը արդեն Վանաձոր խոշորացված համայնքի մեջ է մտնում, այնտեղից ենք բողոքներ ստանում, Վանաձորի տարբեր թաղամասերից ենք բողոքներ ստանում, որ աղբահանություն լավ չի իրականացվում, բայց չկա այն պաշտոնատար անձը, ում պետք է դիմենք կամ պահանջենք, որպիսի ապահովի տվյալ աղբահանող աղբանում իրականացնող կազմակերպության պատշաճ գործունեություն։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը միայն Վանաձորում չէ, որ ցանկանում է, այսպես ասած, իշխանություն վերցնել։ Օրինակ Վարդենի սումել ենք տեսնում գրեթե նույն պատկերը, երբ տեղի չեն տալիս, հա, այսպես ասած, ամեն դեպքում տեղացիների տրամադրությունը ինչպիսին է, տուրք տալ, որ իշխանությունը փորձի ամեն գնով այստեղ էլ իշխանություն վերցնել, թե ամեն դեպքում տեր կանգնել իրենց ԿՎ-ին։ Տեսեք, Վանաձորում վանաձորցիների կողմից հարաբերական անդոր կա, շեշտում եմ հարաբերական, որովհետև լորեցիները փափուկ, զուսպ ժողովուրդ են, և ինչպես բոլորի մոտ, այնպես էլ վանաձորցիների մոտ, համբերություն ունի նաև սահման, պետք է լծվի այդ համբերության բաժակը, և այստեղ մենք դեռ ինչպես մնացածը սպասում ենք, տեսնենք օրենսդրական դաշտում ինչ են դեռևս անելու, բայց դրանից հետո մենք նաև պատրաստ ենք դիմելու նաև ռադիկալ քայլերի։ Իհարկե, վանաձորցիների մեծամասնությանը սա դուր չի գալիս, որովհետև մոտ 40%-ը ընտրել է Աստանյան դաշինք, 4-6% գրեթե ընտրել են հայրենիք կուսակցությանը, խմբակցությանը, և օրինակ, հա, մենք այս պահին միասին ընդունենք, իհարկե առանց որևիցե մի դաշինքի կամ հա կոալիցիոն համաձայնության, միասին կազմում ենք Վանաձորի կեսից ավելին, և Վանաձորցին դեռևս չունի քաղաքապետ։ Կարծում եմ մոտ ժամանակներս մենք դեռ կսպասենք, տեսնենք ինչ քայլեր է անելու իշխանությունը, և կարծում եմ մոտ ժամանակներս վանաձորցիների հետ միասին մենք կգնանք ռադիկալ քայլերի, որպիսի պաշտպանենք նրա տված ԿՎ-ն։ Ինչ քայլերի մասն է խոսքը, փողոց դուրս գալ, փողոց փակել, ավանդական, հա, այսպես ասած, եղանակները, թե ավելի ուրիշ պլաններ կան։ Մենք դեռ դա կքննարկենք, եթե անկեղծ այս պայն նման քննարկում չունենք ինչ քայլերով, բայց և մեր ամենօրյա զանգերով մենք հասկանում ենք, որ վանաձորցիները կանգնելու են այս իմաստով մեր կողքին, և ոչ միայն կանգնելու են, նաև նրանց պահանջով ենք մենք սա անելու, մենք կքննարկենք, կտեսնենք, կմշակենք պլան, կշարժվենք այս պլանով, և որքան երկար դեռ կփորձի վանաձորցուն խաբել գործող իշխանությունը, մենք այդքան ավելի կոշտ միջոցների կդիմենք։ Մենք ունենք շատ հեշտ մի քայլ,
որին ես նախորդ անգամ կոչ արեցի, վայր դնել մանդատները, գնալ նոր ընտրության և համոզված եմ, որ այս անգամ, քանի որ Վանաձորցուին տեսավ նաև բոլոր քաղաքական ուժերի իրական պատկերները, Վանաձորցին իր 60-65, նույնիսկ ենթադրում եմ, չէ 70% վստահության քվեն տալու է այս ուժին կամ այս ուժի համագործակցության։ Դուք ասում եք, որ իշխանությունը Լուսավոր Հայաստանի ձեռամբ գնում է տարբեր քայլերի, որպեսզի կարողանա ձգձգել ինչ-որ լուծում գտնելու համար, Լուսավոր Հայաստանն էլ ասում է, ես ունեմ ձայներ, որոնց փորձում եմ տեր կանգնել, բացատրում են, որ անվավեր քվեներ կան, դրանք են փորձում այսպես հրապարակ բերել և ինչ-որ թիվ ավելացնել, որպեսզի համապատասխան մանդատ ստանան և այլն և այլն։ Այսինքն իրենք էլ իրենց արդարացումներն են բերում, այդ արդարացումները ձեզ համար ինչ արժեք ունեն։ Տեսեք, Լուսավոր Հայաստանը բողոքարկեց ընտրությունների արդյունքները, բացվեցին տեղամասեր և տեղամասերի բացելու արդյունքում ոչ մի քվե չավելացավ Լուսավոր Հայաստան։ Խոսքը ինչ անվավեր քվե։ Կարծեմ ուրիշներին ավելացավ։ Մեկ քվե ավելացավ մեզ, մեկ քվե ավելացավ Ասլանյան դաշինքին, այսինքն ինչ կորած քվեների մասինը։ Անվավեր, չգիտեմ, ասենք մարդը ուղղակի թուղթ է պատրել դենքցել կամ ընտրել է մայկ այլ ուժին, դրանից Լուսավոր Հայաստանի մեկ է, ոչինչ չավելացավ։ Եթե մենք շարժվենք այս տրամաբանությամբ, թող Լուսավոր Հայաստան նույն տրամաբանությամբ դիմեր դատարան, ասեր, ես ուզում եմ ինձ մանդատ տակ նաև ազգային ժողով։ Այսինքն, ով տարելա մի քանի ձայն, կամ եթե մի քանի ձայն պակասումա, պետք է դիմի, ասի ինձ մանդատ տվեք, մենք սպիտակում հայերենի կուսակցությանը պակասես 18 քվե, որպեսզի հաղթարենք անցողիկ շեմը։ Մենք հասկանում ենք, որ այդ 18 քվեն իրականում պակասել է, և լուրումուն ճտանում ենք այդ իրողությունը։ Այսինքն, այն, որ համագործակցություն կա Լուսավորի և իշխանության միջև, փաստ է, և ինչ մակարդակում է այդ համագործակցությունը։ Սա պարզիցել պարզ է, որ կա այդ համագործակցությունը, որովհետև Լուսավոր Հայաստանը, ինչպես իր գործելա ոչին հատուկ է, պաշտպանում է գործող իշխանությանը, անհրաժեշտության դեպքում դիվիդենդներ վաստակելու համար, փորձում է շոյելով քննադատել իշխանություններին և վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ առաջին ASEAN-ի բողոքարկման ժամանակ Լուսավոր Հայաստանից ներկայացուցիչներ հարցազրույց տվեցին և ասացին, որ եթե մեզ տան մանդատ, մենք համաձայն կլինենք համագործակցել ԿՊ-ի հետ։ Դա այլ կերպ, եթե տրամաբանության սահմաններում ձևակերպենք, ստացվում է այսպես, խնդրում եմ տվեք ինձ մի մանդատ, ես մեկա ձերն եմ, հասկանում եք, այստեղ եթե պետի ձևակերպումների հետևից գնանք, եկեք ձևակերպենք, մեկն էլ թող կանգնի, ասի ես Ալեն Դելոնն եմ, կհավատակ, չկհավատա։ Իրողությունը, գործողությունը առարկայական, շոշափելի, ցույց է տալիս այլ բան, իրենց հայտարությունները լրիվ այլ բան։